Ձմեռային ամիսների դադարից հետո հավատացյալների առաջ իր դռներն է բացել Մարմաշենի վանական համալիրը։ Այստեղ ամեն ինչ նույնն է մնացել, նույն քարուքանդ ճանապարհը դեպի Վանք, և Վանքում տիրող նույն խոնավությունն ու մութը։ Միայն տարածքից 1-2 տաղավար է հեռացվել։ Առաջին ձյան հետ նոյեմբեր ամսին փակվում է Մարմաշենի Վանքը, ձյունը փակում է ճանապարհը, Վանքում բարձր խոնավություն է, ցուրտ, նույնիսկ պատարակներն են դադարեցվում, մարդիկ սառում են։ Մինչև անգամ դե գիտենք, որ պատերը խոնավության մեջ են, սառցակալում են։ Բանական համալիրը չի ջեռուցվում, չունի նաև լուսավորություն, այստեղ ինչ-որ բան նախաձեռնելուց առաջ պետք է ունենալ մշակույթի նախարարության թույլտվությունը, քանի որ համալիրը նախարարության ենթակայության տակ է։ Բանական համալիրը զատկական տոնից սկսած բացում է իր դռները, բայց խնդիրները չեն փոխվում, քարուքանդ ճանապարհը շարունակում է մնալ գլխավոր խոչընդոտը ուխտավորների ու զբոսաշրջիկների համար։ 3 սակադրություն կար Լենգեսում այդ ճանապարհի համար, մեքենաները, քանի որ չեն կարող իջնել, են մեզ մեքենաները լիմուզին կսեն, ինչ կսեն, դրանք չեն կարող իջնել, դրա համար ստեղ չերեցին։ Մարմաշենի վանական համալիրը ընդգրկված է Հայաստանի տեսարժան վայրերի ցանկում, այն զբոսաշրջիկներին գրավելու պատմական կառույցների ցանկի առաջին շարքերում է գրված, բայց իրականությունը այլ է։ Շատ քիչ մարդ է գալիս, մեկ-մեկ պատահում է գնունք, կերնի, բսակադրություն կերնի, զբոսաշրջիկներ շատ Կակյումրիում գալիս են, պատկերացրեք, ավտոբուսով գալիս է, ավտոբուսը ստեղ չի գալիս, Գյումրի կկագնի, 2-3 այդ գազելներից բերում են, գազելներով իջնում են։ Զբոսաշրջիկը վանական համալիրին մոտենալիս էլ պատմական ճարտարապետության գեղեցկությունից զատ զարմանում է նաև եկեղեցու բակում տեղադրված տաղավարներում քեֆ ուրախություն անողների վրա։ Աշնանը դրանց մի մասը հեռացվեց, բայց գերուխումի հեռանկարները դրանով չեն փակվում։ Ցանկալի կլիներ, որ այս տարի էլ դարձյալ հանրադարձ կատարենք այդ մնացած տաղավարներին, որպեսզի ամբողջությամբ այս քեֆի իրավիճակ այստեղից վերանար։ Ցամալը ամեն օր եմ այստեղ և տեսնում եմ այստեղ ինչ է կատարվում, և մտավախությունը միշտ էլ կա, որովհետև տաղավար լինի թե չլինի, մարդիկ էլի կգան, կվերցնեն մի հատ առանձին տարածք, կնստան այնտեղ նորից նույն իրավիճակը, հիմա նորից պետք է սկսենք կռիվ մաղել, թե այս տարածք մեկ եկեք նստեք, հանեք այստեղից ձեր սեղաները, որովհետև երբեմն լինում է, որ մարդիկ գալիս են, իրենց հետ են արդեն սեղաններ բերում։ Հայ առաքելական եկեղեցին Մարմաշենի վանական համալիրում պարզապես եկեղեցական արարողություններ է կատարում, մնացած բոլոր իրավունքները պատկանում են մշակույթի նախարարությանը։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագիծ։